Բարի առավոտ աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ։ Մեր մոտ առավոտ շուտ է, երեխաներին Աննան տարավ դպրոց, մանկապարտեզ, ես էլ գնում եմ մեր խոզուկներին կերակրեմ։ Թզի ծառը արդեն Գյորգին կապել է։ Գնանք հավերին թողնենք, հետո խոզերի մոտ գնանք։ Բավականին ցուրտ է, աղջիկեք ջան, որ արդեն վերջ ձմեռն եկավ։ Ալարում ես տնից դուրս գաս։ Այ տես ցուրտ է։ Ջուլբազին ես կորցրել։ Աղազերն էլ են ստեղ։ Հավը նստած է։ Եկեք։ Արդեն երկու ձուկ է վերցնեմ, որ շունը չտանի ուտի։ Գնացինք։ Իրանք միանգամից գնում են ղազերի մոտ, որտեղ որ առաջ ղազերն էին մնում, այնտեղ կեր կա, գնում են այդ կերը ուտելու։ Ազատություն։ Տանեմ տուն ու նոր գնամ գործերս սկսեմ։ Ստեղի դուռը փակեմ։ Ամբողջ տարածքը մաքրել, հավաքել, սիրունացրել, որ հավեսդ գալիս է, գալիս ես, տեսնում ես սա ղարազ դրված է։ Ստեղ էիր, ջուլբազ, վախեցա։ Ահա, գնաց։ Շատ եք հարցնում, Աննա ջան, խոզերին ինչ կեր եք տալիս, աղջիկեք ջան, այսպես չոր-չոր կեր ենք տալիս։ Այստեղ կա գարող, կուկուռուզ, ցորեն, էլ ինչ կա, հաշիվս մոռացա, հաշվով ենք տալի դեպ։ Մի խոսքով աղացած, այսպես մանր կեր ա, նայեք։ Եկեք, եկեք, գնացեք, լցրել եմ, գնացեք, եկեք, եկեք, ստեղ ա։ Օրինակ, ես Հայաստան գիտեի, աղջիկեք ջան, խոզին լավ թաց են տալի, չէ՞։ Մտածում ես, ստեղ էլ են այդպես տալի, բայց չէ, ստեղ չոր են տալիս։ Ну, եթե սկսես թաց կերակրես, չես հասցնի իրանց լավ պատրաստես։ Իրանք սովոր են այստեղի խոզերը չոր կերի։ Եթե մեկ-երկու հատ ա տան համար ա, կարելի ա թաց, բայց եթե շատ են, այդ դեպքում դու չես հասցնի բոլորի համար պատրաստես։ Հենց իրանց դուռը բացում եմ, միանգամից գալիս են ղազերի կերերի մոտ։ Նայեք։ Ղազերն էլ գնում են իրանց տունը, չեն մնում ստեղ։ Հետո ուր ենք տեղափոխվում, բնականաբար լոգասենյակ։ Հիմա գնում ենք դիմակ դնենք ու գնանք սուրճ խմելու։ Առավոտ շուտ ինձ կարգի եմ բերում, հետո նոր արդեն անցնում ենք տան գործերին։ Ամենակարևորը խնամված կին լինելն է, հետո նոր խնամված տուն ունենալը։ Ես առաջ գերադասում էի տները մաքրել, անել, դնել, հետո իմ խնամքով զբաղվել, հետո հասկացա, որ շատ իզուր ա, ուղղակի ժամանակդ գնում է, հոգնում ես, էլ ժամանակ էլ չես ունենում քո վրա ժամանակ ծախսես, հա։ Դրա համար առավոտ շուտ, քան դեռ երեխեքս դպրոցում են, մանկապարտեզում են, ես ինքս ինձ եմ խնամում, հետո նոր իմ տան գործերն եմ անում։ Դրսի գործերը տեսակ արեցի, վերջացրեցի։ Հիմա արդեն ինձ եմ խնամում, խնամքից հետո նոր արդեն անցնում ենք այն գործերին, որը պետք է արվի։ Так, պաչերը դրեցի, պաչը վերջացավ, նորից պետք է գնամ առնեմ։ Այստեղ ունենք ճապոնական, կիտայսկի, հա, կարելի ասել, դիմակ։ Так, так, так։ 20-ից 30 րոպե, հետո հանում ենք։ Հա, պետք է լավ ներծծվի մաշկի մեջ, պետք է լավ մասաժ անենք։ Բայց ես հեռացնեմ, հետո նոր դիմակը կդնեմ։ Մի ժամանակ իրար հետ էի դնում, թե դնեմ, իզուր ժամանակ չկորցնեմ։ Ասում է, ով ալարի, ոչ չալարի։ Հիմա չալարեցի, գնացի, մկրատը վերցրի, եկա։ Ա, կորեական է։ Կորեա։ Կորեական է։ Այսօր համեղություն ենք թխելու, թխվածքաբլիթներ։ Անուշ հոտ ա գալիս։ Վաու։ Սենց սիրուն դնում ենք, դնանք ես մի դիմակ իմ դեմքը կհավաքի, թե չէ։ Հիմնականում կամ շատ մեծ են լինում, կամ է շատ փոքր։ Հազվադեպ, որ հավաքում են։ Ինչ է պետք կնոջը երջանիկ լինելու համար։ Ժամանակ ունենա, որպեսզի ինքն իրեն խնամի։ Նոր մի հատ տեսանյութ եմ նայում։ Ամուսինը ճվում է, կնիկ նասկի բեր, կնիկ սվիտերս բեր, կնիկ կոշիկներս բեր, կնիկ երեխու նասկիները բեր, կնիկ երեխու շալվարը բեր, կնիկ երեխու կուրտկեն բեր, իմ կուրտկեն բեր, կնիկ տանի դուրս են գալի, արագացու դուրս արի, հետո ասում է, կնիկը սաղինը բերեց, ինքը մի ժամ հագնվում է, այսինքն մինչև բոլորին հագցնում է, ինքը հետ է ընկնում։ Ու մինչև ժամանակը գալիս է, որ ինքը հագնի, արդեն ամուսինը սպասում է, ասում է, դե հեյ, քա սպասեմ, արագացու շուտ արա, բայց այդ կնիկը որ մեկն անի։ Բոլորին հագցնի, կապցնի, պարզավոր պետք է ինքն էլ հագնվի, իրան էլ է ժամանակ պետք։ Ու այդ ամեն ինչը անում է ով կնիկը։ Թողամ 30 րոպե մնա ու անցնենք առաջ։ Հիմա, սիրելի կամայք ջան, ձեզ համար ժամանակ գտեք, թեկուզ օրվա մեջ 15-ից 20 րոպե։ Սպորտով զբաղվեք, առողջ ապրելակերպ սկսեք, առողջ սնունդ, խնամքն էլ բնականաբար ընթացքում չենք մոռանում, խնամքով էլ ենք զբաղվում։ Դուք էլ գտեք ձեր ժամանակը և զբաղվեք ձեզանով, սիրելիներս։ Գործը կա ու կա, երբեք չի վերջանում։ Այնպես որ այդպես։ Գնացինք։ Վերադարձանք 20 րոպե անց։ Հեռացնում ենք դիմակը, մազերս ենք չորացնում։ Պռոշկեն սենց անում, որ հանկարծ մազերս չդիմակոտվի։ Պետք է հեռացնել նոր։ Այսպես, որ շատ-շատ եմ թողնում էս պաչերը, կարմարում ա։ Հիմա լավ պետք է մասաժ անենք, որպեսզի դիմակ ամբողջովին ներծծվի։ Ընթացքում Արմինեն զանգեց, աղջիկներս արդեն ամբողջը նայեք ներծծվեց։ Ընթացքում աղջիկներս Արմինեն զանգեց, գնում էին Սուրբ Հովհաննես աշխատակազմով։ Հիմա ամբողջը արդեն ներծծվեց, նայեք ինչ սիրուն է։ Ինչ սիրուն է, ինչ փափուկ է, ձիգ, որ արժե, շատ վատ է։ Գոնե երկու անգամ դիմակ դնել։ Ինչ է ուզում ասեմ, այսօր օրը ուրբաթ է։ Ես էլ գիտեմ, այսօր հինգշաբթի է, բայց չէ, ուրբաթ է։ Գնում էին Սուրբ Հովհաննես, ասեցի մեզ համար էլ մոմ կվառեք։ Ասեց անպայման։ Հիմա ինչ ենք անում, գնանք սուրճ խմենք, ամազերս պետք է չորացնեմ, բայց ուզում եմ մի փոքր թարմացնել, կտրել։ Համ ուզում եմ, համ չեմ ուզում։ Ես որ այս ամսով կշեռք եմ, ես կշեռքները ինձ լավ կհասկանան, պետք է այսպես լավ ծանր թեթև անես, նոր հանես։ Հիմա համ ուզում եմ կտրեմ, համ չեմ ուզում։ Մտածում եմ կտրեմ, թե չկտրեմ։ Բայց փոփոխություն եմ ուզում, մազերիս գույնն եմ ուզում փոխել, չգիտեմ։ Դե ես դե որ ուզում եմ, պետք է բնականաբար անեմ, այտենց բան չկա, որ ուզեմ ու չանեմ։ Դրա համար, քանի արդեն այսպես միտքս փոխվել է, ուզում եմ կտրեմ, ֆենեմ ու արդեն արդյունքը ձեզ ցույց կտամ։ Բայց մինչև կտրել ֆենելը, գնանք մի հատ սուրճ խմենք առավոտ շուտ ու նոր գանք անցնենք, տեսնենք ինչ ենք անում մազերիս հետ, կամ սենց կարա ենք կտրում, կամ էլ ուղղակի ծայրերն ենք հեռացնում։ Հələ տեսնենք։ Կոֆե խմելու։ Լսա, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Ո՞նց ես։ Դուր բացեմ։ Աղջիկներս համի աշխարհի համար այսպիսի համեղ թխվածքաբլիթներ եմ թխել ամանորյա։ Կարող եք անցնել, տեսնել, պատրաստել, բաղադրատոմսը ալիքում կա։ Շատ փխրուն, նայեք, շատ համեղ թխվածքաբլիթներ է պատրաստվում։ Կանցնեք, կվերցնեք բաղադրատոմսը, կպատրաստեք, չստացվել չկա։ Պատրաստեք սիրով և համտեսեք։ Հայ ջան։ Լարի համը տես։ Что? Վերցրու մեկը։ Համով ա։ Ես էլ նկարահանումների մեջ եմ։ Ինչ է հայացք ունի։ Այ մամա ջան, սիրտը մեջն ա, չէ՞։ Ինչի ու թաց չի ոտը, թե մեկին է ստում։ Մի հատ իննա, մի հատ խանդած չի։ Մեզ մի խանդած, մեզ էլ է։ Լավն ա։ Ընտիր ա։ Սանական, անարատ, պահած, Աղջի փալան էս իրա վրա սիրտ, միրտ, ամեն ինչ կա։ Հո, Էս ա սիրտը։ էս ինքը մի գրկա դրդենք, Սիրուն, ակուրատի։ թոքերը առանձին առանձին կլցնենք։ Արի, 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 արի։ Չէ, մի միացրու, էդ պետք չի մեզ։ Արի։ Չմիացնես։ Արի, հոպ, արի։ Թե ես ուզում միացնես։ Որտեղ նստեմ ու Հա՞։ Արի, հոպ, արի։ Հա, գրիպից է եղնում։ Չոր գրիպ։ Այս խե ասենց գույնը փոխած։ Չի գարազից, չի փոխված, այդ քեզ ա թվում։ Մարիա։ Էդի հեչ ցես պիտի անի։ Հա։ Չեղ սկսեմ, ինչ ենք սկսելու։ Ինչ պիտի ասեմ։ Երեխեք ջան, մեր խոզերի առողջ սիրտ ու թոքերն ա, կան եկել է։ Ես չեմ նողը բերել։ Հա։ Մի սրանք պիտի առանձնացնենք։ Լրիվ առանձին առանձին, դե իրան սրտիրն ա, թոքերն ա, պոչկեկն ա, կարոճի էլի, բայց լավ էլ առողջ ա։ Լավ ուզածի պես առողջ սիրտ ու Կերած թոք ա։ խմած խոզը։ Կերած խմած խոզեր ա, մաքուր կեր կերած, ոչ ավելորդ հավելյալ կերեր։ Տնական պայած, տնական էլ ուտենք պիտի։ Կդրդենք։ Առանձնացնեմ հլը, սրանք մեկը փառերը մյուսից, մինչև մեր հարսը իրա կոֆեն սուրճը խմե, Ես խմում եմ։ ես էս առանձնացնեմ էլի, որ հետո մեզի կտրատելը շատ հեշտ լինի։ Ահա։ Էս սենց, էս մի բանք։ Ինչ եմ ինձ տանջում որ։ Էս մյուսին են բերել, տեղադրեմ մյուսի վրա։ Սրան ինչ եք դուք ասում, փալան չի։ Փալան, էսի, էս թոքերին է, փալանչի։ Թոքերի, Փալանչը չի էլի։ փալանչին չի, փալանչա չկա։ Էսի թոքերի միսն ա, անա, թոքերին Թոքը, կբաց, էս, սիրտը։ էս տակի դոշի մասի որ իրանց այդ պոչ բաները կա, էդ ա։ Հա, այդ մսոտ մասն ա։ Էսի սև թոքն է, էս էլ նորից։ Կարելի է սրան պերաշկի մի օր փորձել, անա։ Կարելի է։ Հիշում ես մի անգամ արեցինք, բայց պերաշկի չարեցինք, ինչ արինք։ Ինչ արինք։ Կոտլետներ արինք։ Կոտլետ էինք սև Հիշում թոքով։ ես, ընտիր էլ Հիշում եղել ես, էր, հա։ հա։ Այդ վաղտը ռիգրետնի ենք ապրում։ Ինչ է դա քիչ նայ։ Սիրուն կա։ Հա, ձևը։ Կառուցվածք ունի։ Հա, Հələ շատ սիրուն ա, այս նայ։ լիստերը նայ, ինչ լավն Ինչի է։ ա նման։ Եսի։ Ինչի ա նման։ Այդ ձև չէ, կանիս է։ Դա, ջան, մի րոպե։ Это легкий. Հա, նայ, ինչի ա похож էլի։ Ինչի ա Ինչի ա նման։ նման։ Это так, спасы. Это на толско. Это на, Ուզեղ да. է պոչը դնենք, վարդ, չէ, չէ, ինչի, ռոմաշկա, չէ, ինչի ա նման, չէ, Человек, но без головы. Йо։ Нет, բալես, ես какой человек, ես ինչ человек է, աղջի ճիշտ ասում, բայց տեսի ռուկին տոլստի, Փղի գլխի նման չի, ականջները հա, փղի ա։ ոնց որ փղի եղնի, Ֆանտազիաներս միացնենք։ Կանի լազս, հələ կանի տես ես բան եմ սարքում, գալավ էլ սարքեմ, Ага. Это сердце. Է, հա, բայց եսի պատկերացրա գալավա, это գալավա, Да, похож на человека, но он толстый. монстр, Это человек, но... Էսի գալավեն, էսի պլեչը, ուսերն ա, չէ՞։ Да, похож на человеку։ Ну, маленький лилипут։ Թզուկ։ Անցան գործ, Անցան երիկ գործ։ ջան։ Արդեն ջարդել։ Պատկերացումները վերջացրինք։ Հա, ջարդելու ենք։ Կոֆես վայելեմ։ Հա։ Սուսան տատիկն էլ իրա գործը անի։ Հետո ես է կեփեմ, մեկ կտապակենք։ Հա, եփելու քո վրա։ Всё։ Էսիկ վերտացածարուն է, սրա կդրադելը հեշտ է։ Բայց կարելի է սրա վրայի կաշին երեսն։ Փառք ա հանում են, բայց Հա։ այդ տակ ջուր են լցնում, նոր հանում են։ Չի ելնում սենց, չէ՞ էլը։ Չէ։ Հա էլ նմա։ Ուղղակի պիտի ձևը գտնես։ Պիտի ձևը գտնես, որ անես։ Դու չէ լավ ա դե։ Դες չէ էլ խանգարեմ, հակառակը։ Դե ես իմ ինչ տեսակ, կարող է տավարի թոքինն ա, որ ջուրմուր են լցնում, փառը հանում են։ Չգիտեմ, գիտեմ որ Ես էլ գիտեմ, որ հանում են։ Սենց սիրուն։ խոշոր չեմ կդրադում, չէ՞։ Չէ, լավ է։ Հետո փոքրանում է։ Հա։ Էպենք, աղանք, պերաշկենենք։ Կարելի է, էքուց։ Да, Լուսը բացվի։ Գանդագներ։ Мясо из... Ой, пирожки из Թոքերով։ легкий. Հա։ Շատ համով ա եղնում։ Շատ համով ա ալնում։ Ну еще так воняет. Ազատ շարժվի, էլի։ Ինչի հոտ ա գալի։ Շատ Уже, мама, может, из картошки? Իրա Սոխի հոտ։ հոտ եմ առնում, ես երեխեք։ Սրա վրա սոխ է ջարդվել։ Да нет, это из мяса вот так дало. Միասից հոտ չկա։ Իրա հոտն ա։ Մաքուր, Իրա թոքերի։ հավեսի։ Բայց ես էս սպիտակի հետ գիտեմ։ Մարդու թոքը երեք բլտակ է։ Առաջի, երկրորդ, երրորդ։ Բայց էդ էլ է, էլի երեք։ Մեկ, երկուս, երեք։ Երեք, հա։ Հա, Էսա սիրտներ, էս սիրտն է։ երկու սիրտն ա։ Երկուսը, հա։ Անցնենք էս կողի մսերին, էս թոքերի տակի։ Մեկ այ իրար հետ պետք է էլի տապակենք։ Հա, բայց դե ես իմ առանձնացնում եմ։ Առանձին դրեցիր։ Հա, սիրում եմ, որ առանձին անի։ Ես էդ եմ սիրում այդ փափուկը։ Ես էլ։ Հենց եփածը տենց ուտես։ Առանց տոմատ մոմատի։ Հա, ես չեմ սիրում ժառի տիրած։ Հենց սպես ուտես։ Կան ես դեն անստեղից ինչն եմ հանում մաքրում։ Էս թող մնա։ Ստեղ ինչ կա հանել գցելու դեն։ Էս երևի։ Բայց ախուր էր բա։ Բայց ախը չգիտեմ, հեսա լեղին։ Հա։ Էսի լեղին։ Հանել։ Այդ կերակրապ փողն ա։ Կերակրապ փողն ա, այո։ Էսի սպես գցում եմ գնաց։ Էսի սենց։ Ճուլբազը կհամտեսի։ Հա։ Այդ փայծա լեղին քանեմ գցեմ առանձին։ Անգործ։ Ուտի լեղին, պատրի ինչը։ Ինչ է բան, Չգիտեմ, ինչ Պատրի տենց մի լեղին, չգիտեմ բան ինչ։ կար է։ Էսի սենց։ Լեղին ուտի, պատրի չգիտեմ ինչը։ Չգիտեմ։ Չգիտեմ ինչ ուտի, պատրի լեղին։ Տենց ինչ որ մի բան Հա, կար է։ հա։ Չէ, այստեղ ուրիշ բան չունենք։ Հետը միսա։ Այստեղ միսա, այս ճարպը հետը կենեմ։ Ժարիտի համար հարմար կլինի։ Հա։ Շոկոլադ միսը, հələ նայեք։ Իսկական շոկոլադ։ Տնականն ուրիշ է։ Մեր տնականն ուրիշ է։ Այս էլ կերակրափող է։ Լավ է ճարպուտ է։ Էս ամենադաստիարակված խոզերն էին։ Հենց դուռը բացում էին, մտնում էին բունը։ Խելոք կայնում են, մինչև Կանգնում էին, տակը մաքրում ես, կերը լցնում ես, նոր դուրս են գալի։ Շարված սպասում են, իրա կոքսը շարվում են, գլխն է տանում։ Նա կամ Աննայի աղբերը զարմացավ էլի։ Հա։ Հենց կանգնեցի, գնացին, ասում եմ, մալադեց, ասի, բա դաստիարակել ենք խոզերին։ Արսեն ջան, գիտես, հենց նենց, ասում եմ, դե նայե, ոնց են։ Հա։ Մարդուն չես կարող։ Իրոք խոզերին մենք դաստիարակել ենք, հեշտ կդաստիարակես, քան մարդուն։ Բա, զարմացել էր, թե ոնց հետ քաշվան, ասում եմ, նայ, ոնց ներս մտան։ Ասում եմ, մինչև տակները չես մաղկում, կեր ջուր չես լցնում, դուրս չեն գալի։ Ու տենց դաստիարակված են։ Լավ էլ մորթել եմ, արյունոտ չի, արյուն չկա մեջը։ Սրանք հանում եմ։ Ինչը, հա, այդ դրանք փառերն են։ Հա։ Մատս ուժ չի տալու։ Չի թողում քաշել։ Всё, էդ էլ մեր շունիկները կուտեն։ Ջուրբազը և իր ընկերուհին։ Էս թոքը ուսումնասիրենք։ Էդ ումա Ինչ դիրք նման, ունի։ ինչի ա նման, հա։ Հա։ Ինչ դիրք ունի։ Էս հանելու եմ, այդ պողոզաղը։ Հա, էդ Հա։ շնչառականն ա, դյոխանին։ Շնչափող։ Շնչափող։ Այդպես կարելի անվանել։ Մեկը կերակրափողն ա, մեկը շնչափող։ Շնչափող, հա։ Շնչառական օրգաններին, թոքերին օդ տալող սա է։ Ահա։ Դի որ սա լինի։ Հա, դե այդտեղից են էլի, օդը Հա, այդտեղից նայ, է լինում։ գալում ա ուղիղ թոքեր։ Նայ։ Բացվում, փակվում ա։ Այսօր սիրտն ենք ուսումնասիրում մարդու, ես ու Էրիկը, սիրտը սենց այսպես բացվում, փակվում էր այսենց։ Այսօր Էրիկը ուսումնասիրեց, հետաքրքրվավ, թե խոզի փորը ուտում են, թե չեն ուտում։ Գտավ, որ Ինչ ուտում իրա են։ համար անհայտ ա, հայտնի ա դարձնում։ Ուտում են, նույնիսկ տված են, ոնց են պատրաստում։ Աչ։ Այդ դրանք համով ա։ Հա, էս, էս։ Կարող է այսօր իրիկո էփենք ուտենք։ Йո, էս ժամի կպես էպեկեր ես։ Ժամը քանիսն Գնում ա, ենք ժամը քնելու։ 9-ն ա, չէ, ես պետք է խաղալիքներ գործեմ։ Քննության սատկած նորից է։ Հանում ենք աղջիկեք ջան, մի քանի ջուր։ Մի քիչ ավել թթելով, վերջում ջուրը լցնելու ենք, ավել թթելու ենք, ավելցնում ենք, որ ավելի լավ թթվա։ Հա։ Թող մնա մինչև առավոտ, եղանակը էլ միջանցքը սառը կմնա։ Տեսա՞ք տնգալիս կոդերները։ Չէ, կոտեմների ամաններ տեսա, բայց մոտիկ չեմ գնացել։ Ահա, աղջիկեք ջան, Անա։ Սուսան տատիկը վերջացրեց, հա։ Էսի լցնեմ այդտեղ։ Հա։ Խառնեմ իրար։ Հա, էս մի հատ է դառնա ջուրը հանեմ նոր։ Սրան էլ պիտի հանենք։ Հա, լից էդի։ Աղջիկներս այդ մեծ գլխից մենակ վերցրել ենք լեզուները։ Հա, լեզուն նայ, պետք է եռացրած ջուրը լցնենք, որ կաշին դուրս գա։ Լցրիր, Աննա։ Ստեղ։ Որ ես փոշմանեցի։ Հա։ Մինչև գնամ գամ։ Կնյանա։ Հա ջան, երկու հատ լեզու ա։ Լավ խորոված ա լինում լեզուները խոզի։ Խորոված ա լինում խոզի լեզու։ Աղջիկեք ջան, եթե չեք փորձել, եթե չեք կերել, Նվաստեմ, երևի չի գիրարել։ հա, շատ ընտիր խորոված ա լինում, այնպես որ կարող եք համտեսել։ Մսից էլ համով ա լինում։ Հա։ Շատ համով խորոված Խոզի ա։ լեզուն։ Բայց տավարինը տենց համով չի լինում խորոված։ Փորձել ենք բայց։ Հա։ Հա։ Մենք ունենք, չէ՞, տավարի լեզու։ Տավարի լեզու մենք չունենք։ Բա ինչ արա մեր Մեր խոզերի տարել լեզուն։ են։ Գլուխները տարել են։ Հա, բա չեն տվել մեզ։ Մենակ մեզ տվել են, ոչ մի բան էլ չեն տվել։ Ոչ մի բան, մենակ ես վերջի ցուլիկից կորիկը միս ա վերցրել։ Հա։ Շարողը։ Դե չէ, ոչ մի բան էլ չեն տվել։ Սաղ տարել են։ Մեր փիարը կոշկեկ նայել է։ Ինչը։ Կոշկեկը։ Ոյ պոչերը։ Պոչերը, կովից պոչն ա մնացել, ուրիշ ոչ մի բան։ Փորը, պոչը։ Ոչ մի բան։ Բայց խառնեմ, Աննա։ Հա, հա, խառնի, պետք է արել չա։ Աղջիկներս, գիշերվա ժամը 12-ն է։ Մարիայի տոպրակներն ենք պատրաստում, քանի որ ամսի 23-ին Մարիայի ծնունդն էր և Մարիան տանն էր, հիվանդ էր, մանկապարտեզ չէր գնացել։ Այստեղ ավանդույթ է, երեխաների ծնունդի կապակցությամբ երեխաներին հյուրասիրություն են անում մանկապարտեզում ծնողները, այսինքն, եթե այսօր Մարիայի ծնունդն է, Մարիան վաղը պետք է հյուրասիրություն անի երեխաներին։ Եվ քանի որ Աննան տանը չէր, հիվանդանոցում էր, երեխեն չէր գնում մանկապարտեզ, մի քիչ ուշ ենք անում հյուրասիրությունը։ Ամեն դեպքում վաղը արդեն կգնան և կտանեն երեխաներին, կհյուրասիրեն։ Այդ քանի հատ է։ 23 հատ։ Ձեր упаковка էր 27 հատ։ Հա։ 27 հատ։ Այնտեղ 23 երեխա են, հա։ 23 հատ պիտի տանեմ, հա։ Սա նույնն է։ Հա, մեկից մեկ է, չէ։ Այս սեղանից է պետք է շնորհքի։ Մեկից մեկ հատ գցենք, հա։ Հա, այս նույնն է։ Հա, այս նույնն է։ Այս տարբեր է, այսի մենք էս հիմա չայ կխմենք։ Մեզ էլ են հյուրասիրում։ Так, ամեն ցելոֆանի մեջ մի հատ սոկ, մի հատ այս համերությունից։ Հերթով բաժանի։ Այստեղ ձմեռ պապիկ ա, կովա, շոկոլադները, անենց արա, որ սաղ նույնը լինի։ Չէ, մի հատ սրանցից ենք դնում, մի հատ սրանից։ Հերիք ա։ Հա, սենք։ Էլ ինչ կա։ Այս ինչ ձև ա։ Հա, քիչ չի, բացի ամեն մեկից մի հատ էմոջի ա։ Հա, ճպճպան։ Էս հայկական ա։ Մի հատը հերիք ա։ Այ տենց։ Մի հատ էլ սրանցից երկու հատ։ Երկու հատ դիր։ Հերիք ա երկու հատը։ Թեյ անջատի, այսպես սիրուն ա, հա։ Էս մեկ։ Հաջորդը։ Ու այսպես պատրաստում ենք։ Մի հատ սոկ։ Մի հատ իրանից։ Մի հատ cute։ Մի հատ սենց շոկոլադ մեքենա։ Մի հատ էլ էմոջի, երկու հատ էլ էս պանդայից։ Հերիք ա։ Ա, սենց շարի։ Կոլա, տնաս 27 հատ կլինի, մի հատ մենք է համտենանք, մի հատ սոկ, հալավ, դե դու մի հատ կոլա, մի հատ մեքենադի, պանդա, մեկ է մի հատ էմոջի։ Գիտեի ուսուցչուհին, որ պիտի գնաս։ Մարիայի դասը գիտի։ Չէ, չեմ ասել, բայց կտանեմ։ Մի հատ սրանից, մի հատ սրանից, մի հատ էս, մի հատ էս, մի հատ էս սրանից։ Հունվարին ես էլ պիտի տանեմ։ Այսօր ծնունդ էր աղջիկներս, չէ։ Մենք գնացինք, Մարիա չմնաց, ճիշտ ասած, լացավ։ Մի խաչուսագիկ։ Դե երկար ժամանակ ա, որ չի գնացել, արդեն չի գնացել։ Երեխեն։ Չմնաց, երեխան։ Արա դերից են չուզեցա շատ բան անել, որ չհիասթափվի, էլի։ Հա։ Հիմնականում, որ երեխուն ուղարկում ես, պետք է տանը չմնա։ Եթե տանը մնաց, էլ չի ուզում գնա։ Շատ մնաց տանը։ Էս էլ է հայկական կոլաները։ Մեքենան դրիր։ Էմոջի։ Էմոջի, մի հատ էլ կա պանդա։ Տարբեր սիրուն մեքենաներ ա։ Սա նույնն է, էլի, որ տարբերություն չեղնի։ Երեխեքին քնացրել ենք, նոր ենք կազմակերպում, որ չխանգարեն։ 10, չէ՞։ 10 հատ էլ պիտի դնես։ 13։ Հա, բայց չգիտեմ, սաղ կկան, եղնում է, չեն եղնում երեխեքը։ Չեն գրում, ով ա գալու, ով չի գալու։ Չէ, դե, եթե չի Ձեր գրուպում գրում են, ասենք, վաղ ով պետք ա գա, ով չի գա։ Բայց ինձ թվում ա պետք ա սաղին է տանես, որ հաջորդ օրն արդեն տալիս է։ Հիմա Մարիան էլ ընդ է բաժին ունի։ Երևի, չգիտեմ։ Հենց սոկը պրծավ, значит, всё։ Ինչը։ Սոկը։ 27 հատ է։ Չէ, 27 հատ։ Սենց, էսի սենց, էսի սենց, էսի Հավաքենք ու միանանք, աղջիկեք ջան։ սենց, մի հատ էլ սենց։ Գնա, ստեղ տեղ ա որ, հիմա։ Չէ, հա։ Հա, բայց էս մի տոբրակով չի անել։ Հա, չկա։ Էսի համով էր էս կոնֆետը, ահա։